Բարև։ Մշակութային էսքիզներում այսօր հայրաքելական եկեղեցու Տավուշի թեմի առաջնորդ գերաշնորհ Տեր Բագրատ արքեպիսկոպոս Գալստյանն է։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Շնորհակալ եմ, որ ձեզ շնորհակալություն։ Աստված օգնական։ Շատ խորհրդանշական ճանապարհով եկաք, Տավուշից Չարենցյան գաղափարով։ Ես եկել եմ Դարերից, թեև ես գալիս եմ Դարերից և գնում եմ հաղթական դեպի Դարերը նորից։ Ես գալիս եմ Դարերից, որը մեր ազգի նկարագիրն է, և գնում եմ հաղթական դեպի Դարերը նորից, դեպի վառվող ապագան։ Այն ապագան, որը վառվողը, կրակվողը և հաղթանակողը։ Արցախը մեր տունն է, մեր հաղթանակն է, մեր հայրենիքն է, մեր գոյության իրավունքն է, մեր նկարագիրն է, մեր էությունն է։ Ես մի արդով ասել եմ, արցախցին, Արցախը այսօր փրկում է ողջ հայության պատիվը։